Հիմա ոնց չասես Երևան ջան, հա? Ոնց չասես։ Ջորջ ջան, եթե ալիքը նայում եք ու ձեզ դուր է գալի իմ աշխատանքը, կարող եք բաժանորդագրվել, շատ շնորհակալ կլինեմ։ Էս էլ մեր Երևանյան լիճը, զբոսանքի հիասքանչ ու հիանալի վայր։ Անցնում էի կողքով գործով, ասի անտարբեր չանցնեմ։ Նայեք ինչքան սիրուն ու հանգիստ։ Հա, իսկական ընտանիքով գաս, նստես, քո համար պիկնիկ անես ու չթափես կեղտը։ Առիթից օգտվելով, այս լճի ողջ երկայնքով ապրող բնակչությանը, ով ինձ վստահ եմ հազարներով մարդ են տեսնում։ Ժողովուրդ ջան, գետի մեջ աղբ մի թափեք։ Չի կարելի։ Մի արեք։ Պահեք, տեսակավորեք, նախ աղբը տեսակավորել է պետք։ Այդ սաղ ռեսուրս է, որ մեր երկրին օգուտ է։ Էդի տենց։ Բացի այդ էլ մի կեղտոտեք, մի թափեք աղբը։ Այդ պլաստիկ, այդ միկրոպլաստիկը սաղ մեր վաղը մյուս օր երեխեքն են ուտելու։ Դա ժողովրդի հետ ու ջրի հետ գալիս է։ Նայեք ինչքան սիրուն է։ Հələ։ Մի վայրկյան կանգնեմ ու նայեք։ Ասեք որ սիրուն է։ Շատ սիրուն կլիներ, որ այս ողջ ափի երկարությունով այսենց պտտվելու հնարավորություն լիներ, օրինակ հեծանիվով կամ մարդը կարողանար վազեր։ Ինչքան սիրուն է։ Չէ՞։ Ջուրը ինչ որ քչացել է։ Ըստ երևույթի բաց են թողել մի պահ։ Այս բաներն ա դուրս շատ գալի։ Այս ոնց են ասում։ Ну, այս քարափները, էլի։ Այս հուշարձանի մոտ ենք հենց, տեսեք, փողոցի վրա է, հենց իրա տակը։ Հավես, կայֆ եղանակ։ Այս մարդիկ ձկնորսություն են անում։ Բարև աղբաս։ Հեչ խփում, հա։ Ամեն հատ էլ ավ, էլի։ Մեծ էր թե փոքր։ Հա, ինչքան, ինչքան։ Լուրջ ես ասում, մոտը տա հիմա։ Կարամ տենամ։ Հեսա եղբայրը ցույց տա։ Այ դզեց, հլը։ Մի հատ կցույց տա, սա բեր տեսնենք։ Հեսա սա ինչ հա, կողակ ա, թե կարաս։ Կարաս։ Ստե բայց կողակ էլ կա, չէ՞, քեզ նեղություն տվեցի, ապեր, կներես։ Չէ։ Բայց հեսա լիքը մարդ ա տենալու քո ձկնորսությունը։ Միշտ ապի, հեսա, ոչինչ։ Նայ ձեռքդ հանկարծ չսղա։ Չէ, չէ, ատի։ Հանգստանում ես, էլի։ Էն օրը գնացել էի Ազատի ջրամբար, հա, էդ ա։ Օ, բան, զալատիստի ա, հա։ Հարգի ձուկ ա։ Բրավո։ Լը։ Ոչի։ Զալատիստի ա։ Յա, կա փաստորեն ստե, հա։ Շնորհքդ շատ, ախպեր, շնորհակալ եմ։ Շատ լավն էր։ Դե լավ ձկնորսություն։ Լավ եղի։ Ցական, այ հեծանիվը խեմ սիրում, այսպես լավ մարդկանց եմ հանդիպում։ Հաջողություն։ Դու ասում եք։ Բա, տեսակ, ոսկեփայլ կարաս, ասենք էդի լուրջ բան է, էլի, օբշով, եթե խորանում ես։ Տենաց դաղցը հելել ա։ Նենց հետաքրքիր ա, դաղցը դուրս ա եկե։ Դե գնամ մի հատ դալմա դաղցի հետևից։